Իսրելիները սատանան ինքը իրենից ոչինչ չի ներկայացնում, նրա անեծքներն էլ փոչ են և ոչ մի զորություն չունեն քրիստոնյայի համար։ Քրիստոս Աստծո որդին ունի բոլոր իր ստեղծածների նաև սատանաների վրա զորությունը, նրա ստեղծած հոգիները չեն ոչնչանում, ապրում են հավերժ և ունեն ազատ կամք։ Հա ինչու սատանաներին պաստորեն կա այս միամիտ հարցադրումը, ինչու չի վերացնում սատանային Աստված, որտեղ Աստված արարիչը իսկական արարիչ է, նա չի սևագիր չունի, նա ստեղծել է կատարյալ ամեն ինչ և դրա կատարելության արտահայտությունն է ազատ կամքը, այսինքն եթե մարդը սիրում է Աստծուն, նմանվում է նրան և դառնում է Աստված, եթե ինքը ընտրում է իր ճանապարհը, որը միշտ չար է, որովհետև ամեն մի բարություն գալիս է միայն Աստծուց, ապա նա իր կամքով հայտնվում է այնտեղ, որտեղ ինքը ուզում է, և այդպիսինները պաստորեն զրկվում են Աստվածային տեսիլքից և շնորհքից և մնում է այն, ինչ որ իրենք են, ժողային կրակ։ Սա նորից բազմիցս անգամ ես ասել եմ, և բազմիցս անգամ արդեն 2000 տարի մեր սրբերը ապացուցել են, որ մահ չկա, Սուրբ Դենիսը, այս ֆրանսիական միջնադարյան եպիսկոպոսը, կտրեցին իր գլուխը, նա կռացավ, վերցրեց իր գլուխը և սկսեց շարժվել դեպի իր թշնամիները, քանի անգամ Սուրբ Սեբաստիանին սպանեցին, կեսարին երևաց գիշերը իր սպանությունից հետո մարմնով, և ասաց նայի, մենք քրիստոնյաները չենք մեռնում, այս ինչ պանիկա է, այս ինչ սարսափ է, որով դուք բռնված եք, մեր ժողովուրդը երբ է վախ ունեցել մահից, ոչ մի նորմալ մարդ մահից չի վախենում, ինչ դարձրեց ձեր սովետական այս աթեիզմը, հոգևոր պետք է լինել, պետք է հասկանալ ամեն ինչը, դևը ոչինչ է, եթե դու նրան չես ծառայում, բայց արդեն ես ասել եմ, եթե կան աղաններ, աղանդավորական մտածողություն, այն ինչ որ Աստծո դրվածը չէ, դա առիթ է տալիս, որ քո հոգու մեջ լինեն այս ճեղքերը, և այդ ճեղքերով ներս է թափանցում սատանան, սակայն նորից եմ ասում, պետք չէ բացարձակ հուսախապվել, պետք չէ պանիկայի մեջ ընկնել, և որ ցավոք սրտի հենց այդ է, որ դուք կռիվ չունեք, պանիկայի մեջ ընկնում են այն մարդիկ, որոնք սկսում են սրբության ուղին, և արդեն որից հետո դևը տեսանելիորեն հարձակվում է մարդու վրա, կռիվը սկսվում է դևի հետ, իսկ դուք հաշտ եք, ինչովհետև դուք կռիվ չեք անում դևերի հետ, այդպիսի տպավորությունը թողնում ամբողջ հայաստանցիների հետ շփվելիս, իրար, ինչ է, այսինչ չեմ ես կարդում ինտերնետի վրա, մի ասա, որ վատ ես, որովհետև շատ ուրախացողներ կան, երբ որ դու վատ ես, չհասկացա, այդ նշանակում է, որ այդ մարմնացյալ դևեր են ապրում ձեր մեջ, մարդը ինչպես կարող է ուրախանալ մյուս մարդու դժբախտությունից, այսօր ենք ասել, ես այսպիսի բան չեմ հիշում իմ ամբողջ կյանքում, ամբողջ ազգը բուհուկների, կախարդների, ամեն տեսակի աղտի, աղտոտ, կեղտոտ զորությունների ձերքին խաղալիք է, և ժամանակ չկա, եթե հետո էլ ասում եք ինչու է Աստված մեր ազգին պատժում, որովհետև ձեր ազգը պետք է սնվի սատով, և պետք է ունենա դատարկ ուրախություններ, որ իրենցից ոչինչ չեն ներկայացնում, որին հետո հաջորդում է խորը, հիասթափությունը, դեպրեշնը և ինքնասպանությունը տարբեր ձևերի մեջ։ Հիմա մեր նպատակն է, ես այստեղ եմ ձեզ ասելու, որ սատանան ոչ մի զորություն չունի ձեզ վրա, այսօր ժամանակն է, որ դուք սա հասկանաք, երբեք չկասկածեք ձեր հավատքին, և երբեք չմտածեք, որ սատանան մեծ կարողություն ունի, սատանան չունի ոչ մի կարողություն, դուք եք նրան տալիս այդ կարողությունը, եթե նա ունի ձեզ վրա, և ահա
Կաթոլիկ եկեղեցին, նաև մեր հայ ուղղափառ կաթողիկ եկեղեցին ունի անեծների լուծարման աղոթքներ, հրաժարեմքը կարող եք ասել, քանի որ անպայման հասկացեք, եթե կարծում եք գրաբարով սիրելիներ, դուք պետք է աշխարհաբար գոնե հզոր է գրաբարով կամ լատիներենով տեքստը կարդալ, բայց եթե չեք հասկանում, այդ ոչ մի էֆեկտ չունի, այսինքն դուք անգիր արեք աշխարհաբարի տեքստ, թե դա ինչ է ասում, կարող եք կարդալ եւ աշխարհաբար, իսկ եթե կարծում եք գրաբար, շատ ավելի լավ, ուրեմն հրաժարեմքը հայ ժամագրքի մեջ կգտնեք, ինչպես ձեզ արցացի հավատո հանգանակը, հայր մերը և ողջույն մայրամը, այս երեք վերջին աղոթները բացարձակապես հզոր աղոթներ են տարալուծելու չարի անեցքը, բայց ահա ես ուզում եմ ձեզ ներկայացնել Վատիկանի ուղափառը, նա շատ ծեր մարդեր լատին ծեսի, ինչպես ասացի, հայր Գաբրիել Արմորթը ունի իր անեծների լուծարման էքսորցիզմի աղոթքները, որը ես ձեզ ուզում եմ ներկայացնել, և սա բացարձակ հզոր է, բացարձակապես հզոր աղոթք է, սիրելիներ, այս աղոթքը գրեք, ես շատ դանդաղ կկարդամ, անպայման գրառեք սա, և կարդացեք ամեն օր, մանավանդ հայաստանցիներ, այստեղ Միացյալ Նահանգներում արդեն ես ձեզ ասացի, կամ Եվրոպայում ուրիշ է, մենք ունենք այստեղ ինձ մոտ օրինակ մասոնական ներքևում տաճար, այս մորմոնների տաճար, սրանք բոլոր black magic են անում, բոլորը սև ծեսեր են անում, բայց դա մեզ վրա չի ազդում, օրինակ թե ես կարծեմ մի տեղ ասացի, քանի որ ես հենց ապրում եմ մորմոնական տաճարի մոտ, և սրանք շատ դանգավոր մարդիկ են, և այդ ծեսերին ամեն մարդով չի մասնակցում, իրենց միջուկ ունեն իրենք առաքյալների, սրբերի են, այդպես են ասում, և նրանք, դուք չգիտեք նրանք ինչ կոնտակտ ունեն, ինչ մեդյումներ են, ինչ մագիկ բարեր գիտեն, և ինչեր են անում, ամեն դեպքում ես այս տունը, որտեղ ես ապրում եմ, շատ սիրում, ինքը ունի շատ բարձր հարկ, առաստաղ, և գիտեք ինչ, ես իմ առաստաղի վրա սիլուետով տեսնում էի սատանայի նկար, և դա տեսիլ չէր, որտեղ ուրիշներին հարցնում էի, տեսնում ես դու ահա այս դեմքը, պոզերը և կիսանդրին էր երևում, և բոլորը ասում էին, հա իսկապես որ, դա է, ինչ էր դա, սպիտակ պատի վրա ինչու պետի ստվերով նկարված լիներ դա, և ես հասկացա, որ ինքը չի մտնում իմ տուն, որտև այստեղ մշտապես աղոտք է, մշտապես խունկ եմ վարում, օրնած ջրով օրնում եմ, բայց ինքը այս դրսի, այս սատանայական աղոտքներից որոշակի ձևով ինչպես է ծիկրակում է ինձ, այ ես հրավիրեցի Տեր Վիգենին, Սուրբ Կարապետի եկեղեցու, նորից ես ձեզ ասում եմ, որ բոլոր քահանաները առաքելական ձեռնադրման, նրանց օրհնությունը, նրանց աղոթքները շնորհք ունեն, երբ որ վերաբերվում է արդեն Սուրբ Հաղորդությանը, մկրտությունը շնորհք ունի, միայն Սուրբ Հաղորդությունն է, որ եթե նրանք աղանդավոր են, որտեղ Աստված պիտի ընդունի այդ Սուրբ Հաղորդությունը, որտեղ դա իր մարմինն է դառնում, սա է կասկածի տակ հիմա, որտև այդ նույն քահանան կատարում է նաև ասենք կրակապաշտության տրնդեզի այս եսի մինչերը, այդ նույն քահանան կարող է գրանցված մասոն է, այսենք երկու տիրոջ ծառայող է, և իր կեցվածքից, իր քարոզներից երևում է, որ նա միայն եկեղեցին օգտագործում է իբր թե ազգային հարցեր լուծելու, և եկեղեցին դրա համար չէ, եկեղեցին դիվական զորությունների դեմ պայքարելու համար է, նա ուրիշ ֆունկցիա չունի, որտև մարդը այսքան հիվանդություններ կան հայ համայնքի մեջ, այսքան տգիտություններ կան, ինչու, որտև եկեղեցին այս քահանաները ի վիճակի չեն, իրենք հոգևոր չեն, և իրենք հոգևոր ճանապարհ ցույց չեն տալիս ժողովրդին, բայց ինչպես ձեզ ասացի, նրանց աղոթքը, և որտև իրենք ունեն շնորք, կոչում եմ valid, illicit and valid, այդպես է ասվածաբանության մեջ, այսենքան թե նրանք առաքելական շնորք ունեն, որը
օգտագործում են ոչ օրինական ձևով, այսինքն շեղվել են, սխիզմատիկ են, այսինքն թե ինչպես թե կտրվել են այդ առատ ջրհոսից եւ դառնում են ճահիճ, բայց համենայն դեպս նրանց որոշակի ֆունկցիաները դեռ Աստված գործում է նրանց միջոցով։ Մարավանդ այն մարդկանց համար, ովքեր մեծ տեսողություն չունեն հասկանալու սուրբ քահանաները, որոնք են ուր գնալու եւ այլն եւ այլն։ Ահա ինչու գնացեք եկեղեցի, խնդրեք այս քահանաներին, որպեսզի ձեզ վրա ավետարան կարդան, եթե դուք շատ գլխացավեր եք ունենում կամ ձեզ վրա հարցակումներ են լինում, շատ երազներ եք տեսնում կամ երբևէ կոֆեի բաժակ եք նայել կամ ինքներդ եք գնացել նայելու հորոսկոպով զբաղվողները, ամեն տեսակի կախարդություն, սա դեռ ամենա Չարիքի փոքրագույնն եմ ես ձեզ ասում, Չարիքի մեծագույնը Հարի Փոթերի նման գրքերով, որ արդեն ծես է սատանիստների կողմից, իրական ծես է, իրական ոգեկոչումներով սատանայի, եւ կա այս կրապաշների խումբը, որոնք արյուն են հոսեցնում անասունների, կանչելով իրենց վահագն մահագներին, տիրին միրին, ես նորից եմ ասում, իզուր ձեր ժամանակը մի կորցրեք, դեմոնիզմի մեջ դուք տգետեք, ձեր դուք ուրեմն ֆինանսավորում եք դրսի այս կրապաշտական գաղտնի կենտրոններից անպայման, դա սկսեց Անդրանիկ Մարկարյանից, իմ գրքերի մեջ փաստերով, նկարներով գրված է ամեն ինչ, եւ փաստորեն դուք ձեր տերերը շատ հիասթափված են ձեզնից, նորից եմ գրում, դիվապաշտությունը դա հասարակ բան չէ, դա պահանջում է, ես չեմ ուզում այստեղ կրկնել նորից, ինչ սարսափելի մեղքեր է սպանություններից սկսած, բռնաբարություններից սկսած, պեդոֆիլիայով եւ մարդակերությունից սկսած, հիմա քաղաքական, նրանք քաղաքական դաշտի մեջ են այս իրական դեմոնիստները, եւ նրանք փորձում են այս բոլորը բերել քաղաքակրթությունը ոչնչացնելու, բայց ինչպես տեսնում ենք, կան իսկական քրիստոնյաներ, քանի դեռ կա անգամ մեկ սուրբ քրիստոնյա այս աշխարի վրա, իրենք չեն հաղթելու սիրելիներս, եւ հա դուք այսօր ինձ հետ պիտի աշխատեք Հայաստանի ժողովրդի համար, եւ այս անեցքի լուծարման աղոթքները անպայման ամենուր կարդացեք։ Ուրեմն ինչպես ասացի, Father Gabriel Amorth-ն է սա օգտագործում, ես թարգմանել եմ ձեզ համար հայերեն։ Առաջինը աղոթքը դա Սուրբ Լոյոլայի, Պաստոր Իգնատիուս Լոյոլայի աղոթքն է, շատ հզոր աղոթք է սա, ասեմ, որ Սուրբ Իգնատիուս Լոյոլան անգամ մարդակերներին Ամերիկայի մայրցամաքում իր հիսուսականները դարձի բերեցին բոլորին, գնացեք իմ դասախոսությունները լսեք իր մասին, դուք ուրիշ առիթ չունեք այս մեծ սրբերի մասին լսելու, օգտագործեք այս առիթը, քանի դեռ այնտեղ են, ով գիտի, մեծ հալածանք է գալիս դեպի կաթոլիկ սրբերը, եւ նրանք, ովքեր խոսում են իրական Աստծո զորության մասին, ահա ինչու սա է ձեր առիթը, որպեսզի դուք ազատվեք ազգապաշտական, դիվական, այս սկիզմատիկ եւ հերզվածող եկեղեցականներից, շղթեք նրանց ուսմունքը, դուք ներկայացեք, երբ որ գնում եք քահանայի մոտ, ներկայացեք որպես քահքեդոնական, հայ առաքելական, ուղղափառ կաթողիկե հավատացյալ, եւ եթե ձեզ ասեն, ու դու կաթոլիկ ես, դու գնա իմ եկեղեցուց, դու անեցք դիր այդ քահանայի վրա, ասա Աստված թող քո բերանը ջարդի այնպես, որպեսզի դու մարդկանց չմոլորեցնես, սա բացարձակապես ընդունելի է, որովհետև այս մարդիկ ամբողջ ազգին կործանում են, ամբողջ ծրում են այս սարսափելի դևերը, որոնք հիվանդացնում են ժողովրդին, սուրբ հաղորդությունը ունայն է, մարդիկ հաղորդվում են եւ հիվանդանում են, եւ հիմա հայ եկեղեցին դրիվ սատանայի ձեռքի տակ է, այդ մարդուն պետք է հեռացնել, արդեն քանի տարի է ես ասում եմ, 10 տարի ես դա ասում եմ, 20 տարի, 30 տարի ես ցույց եմ տալիս այդ մարդու բղծություններն ու հերցվածները, բայց
ոչխարի պես, անասունի պես, դուք տավար չեք, գիտեք ինչ, որ գնում եք դուք եկեղեցի, հայ քրիստոնյաներ, քահանան կարող անգամ պաղծություններ խոսել եւ դուք լսում եք դա, ոչ մի գրոշի արժեք չունեք դուք Աստծո համար, քրիստոնյան հաճակրաց է, զինվոր է, մարտանչող զինվոր է քրիստոնյան, եթե քո սրբությունը չես ճանաչում, դու ոչնչություն ես։ Ահա գոնե այն մարդիկ, որոնք լսում են ինձ, կարող են իրենք ազատվել դևերի ազդեցությունից, որ ամեն ուր են հիմա։ Սուրբ Լոյլայի ուրեմն աղոթքը, Քրիստոսի մարմին փրկիր ինձ, Քրիստոսի արյուն սրբիր ինձ, Քրիստոսի վիրավոր կողից հոսած ջուր լվա ինձ, բարության Քրիստոս լսիր ինձ, քո վերքերի մեջ թաքցրու ինձ, որպեսզի ես երբեք չբաժանվեմ քեզնից, բոլոր չար ոգիներից պահպանիր ինձ, իմ մահվան պահին կանչիր ինձ, որպեսզի ես գամ դեպի քեզ, լինեմ քո սրբերի հետ, որպեսզի քեզ փառաբանեմ հավիտյանս հավիտենից, ամեն։ Անեցքի լուծարման աղոթք։ Նազովրեցի Տեր Հիսուս Քրիստոսի անունով, նրա խաչի զորությամբ, նրա փրկագործող արյան զորությամբ, նրա հարությամբ, ինձ տրված է իշխանություն ունենալ բոլոր դիվական զորությունների եւ անեցքի կապերի վրա, բոլոր չար զորությունների, թուղթ գիր անողների, անեցքակապերի, կախարդական ծեսեր իրագործողների, վուդու լինի թե վուհուկային, թե սատանապաշտ այլ տեսակի ծեսեր, բոլոր ինձ չար կամեցողներին, բոլոր դիվական զորությունների վրա, որ իմ վրա են արված եւ նաեւ իմ նախնիների վրա են, որպես սերնդային անեցք, որոնց կարող է ծառայել իմ ընտանիքը նախքին անդամներով, ահա ես անվամ Քրիստոսի բեկանում եմ նրանց ամեն տեսակ ազդեցությունը իմ մարմնի վրա, իմ մտքի վրա, իմ հոգու վրա, մաքրում եմ նրանց այս մութ զորությունները եւ այս անեցքները ես ետ եմ ուղարկում դեպի ետ նրանց, ովքեր դա ուղարկել են, որպեսզի նրանք ցնցվեն, հասկանան, զղջան, ապաշխարեն եւ նրանք նույնպես օրհնվեն։ Տեր Հիսուս Քրիստոս, քո սրբագործող արյունը ցաներ իմ կյանքի բոլոր իրավիճակների վրա, իմ հարաբերությունների վրա, երբ որ մարդկանց հետ եմ, իմ առաքելությունների վրա, ազնական եւ սոցիալական իրագործումների վրա, իմ ֆինանսական վիճակի վրա, Սուրբ Երրորդություն, Հայր Որդի, Սուրբ Հոգի, ազատիր ինձ, փրկիր, ես ինքս քեզ եմ հանձնում, Մայր Քրիստոսի, Աստվածամայր Կույս Մարիամ, աղոթիր ինձ համար, պահիր ինձ քո օրհնության տակ, դու ես իմ մայրը, բռնիր իմ ձեռքից, որպես ես քո երեխան եւ առաջնորդիր ինձ։ Անդեմ բուհուկների շղթայական զորության, ինչպես ձեզ ասացի, նաեւ այս սրանք, այս չար ոգիներին ծառայողները ունեն այս գլոբալ նետվորքը, ցանցը, շղթայական զորություն է դա գաղտնի, եւ հիմնականում իրենց զորության, ասենք, ձևը, շրջանակային ձև ունի։ Ահա ինչու մենք աղոթում ենք, Տեր Հիսուս Քրիստոս, ջարդիր աշխարհի չար ուժերին ծառայող,
Բհուկների եւ կախարդների մագիայի շրջանակը, որպիսի քո սրբերը հայտնաբերեն սրանց եւ ազատեն նրանց դեվի ստրկությունից։ Տեր Հիսուս Քրիստոս, ուղարկիր քո սուրբ հրեշտակներին, որպիսի նրանք Տարտարոսի մեջ ետ կապեն այն դևերին, որոնք այս կախարդները եւ բողոքները օգտագործում են, այն դևերը, որոնք սփռում են չարությունը, նախանձը, ատելությունը, մահը, ընդդիմությունը եւ ամեն ինչ, որ գալիս է նրանցից, սուտը, պիղծը, անկարգը, որից հետո մենք կարող ենք աղոթել Հայր Մերը, Հավատո Հանգանակը եւ ողջույն Մարիամը։ Ահա, սիրելիներս, այդ պարզ աղոթքները, որոնք ասված են, եւ անպայման ամեն առավոտյան աղոթեք, որպեսզի ձեր պահապան հրեշտակը լինի ձեզ հետ։ Ասեմ, որ այս աղոթքները միայն ասված ընդունում է այն դեպքում, երբ որ մարդը կատարում է, իրագործում է 10 պատվիրանները, այսինքն մեղքի մեջ ապրող մարդը, իմանալով, որ դա մեղք է, քրիստոնյային չի սազական չէ, որ իմանալով, որ դա մեղք է, ինքը կատարի։ Կան հատուկ պարագաներ, որ ինքը չգիտի, որ դա մեղք է, կամ կատարում է անգիտակցորեն, բայց հասուն քրիստոնյային դա պատիվ չի բերում։ Մարդիկ իրենց ձեռքն էին կտրում, որպեսզի մարմնական ցավից պատվիրաններին հակառակ գործեր չանեն, իրենց այս մեխերով զգեստ էին հագնում, ինչի էին այս կրոնավորները իրենց դատապարտում այսպիսի տառապանքների, ինչու, որովհետև երբ որ քո մարմինն է արնահոսում եւ ցավ է զգում մարմնի, միտքը զբաղված է միայն դրանով, այսինքն թե առիթ չկա մեղք գործելու, հիմնականում դրա համար է Աստված տալիս հիվանդություններ։ Եթե Աստծո ձեռքից կա եւ որ դուք ձեզ նվիրում եք սատանաներին եւ սխալ բժիշկներին եւ սատանայի կողմից եք չարչարում, որը ամեն հիմա հնարավոր է, որտեւ հիմա չգիտեմ Հայաստանում ինչպես է, բայց Միացյալ Նահանգներում 99%-ով բժիշկները ծառայում են սատանաներին, եթե անգամ դու առողջ ես, նրանք քեզ կհիվանդացնեն, բոլոր դեղերի մեջ կան այս քիմիական նյութերը, որոնք թմրեցնում են միտքը, զոմբիացնում են, անընդունակ են դարձնում մարդկանց մտածելու, ի վերջո հոգեմետ դեղերը արդեն երկար ժամանակի ազդեցությամբ, երբ որ ծերանում են, կորցնում են իրենց միտքը։ Այդպիսի բան չկար, որովհետև ծերը դա իմաստություն է եղել դարերի վեր, հիմա ծերը դա խելագարություն է։ Ահա ինչու բացարձակապես պետք է դիմենք մեր բժշկության իմաստով, մեր նախնիների բուսական բժշկություն, աղոթք, եւ շատ զգուշ լինենք, ես չեմ ասում, թե լավ դեղեր չկան, ճիշտ կան, բայց ցավոք սրտի մենք պետք է շատ զգուշ բոլորը ուսումնասիրենք, հետո նոր ընդունենք անգամ խմիչքները, ուտելիքները, ամեն ինչը, որտեղ դարը չար է, սիրելիներս, սատանան զավթել է բոլոր այն օղակները, այն դիրքերը, որը ղեկավարում է մարդկությանը, քաղաքականապես տանուլ է տրված, որտեղ քաղաքականության մեջ միայն դիվական զորություններին ծառայամարտիկ են։ Մեզ համար մեծ ակնկալ էր Թրամփի վերջերս կատարած այս զենքի արգելքը եւ այլն եւ այլն, այսինքն թե դառնում է անհույս ամեն ինչը, լիբերալիզմը վերցնում է ամեն ինչ, մարդկանց դարձնում են սայբեր մարդիկ, ղեկավարում, հիմա ղեկավարում եք դու Facebook-ով, ինտերնետով, առանց մտածելու, առանց աղբյուրներ ուսումնասիրելու, դու կհավատակ ամեն ինչ, ինչ որ այնտեղ ասվում է, կամաց-կամաց այդ էլեկտրական մասնիկները իրենք նայում են մի 100 տարի առաջ եւ դա պիտի լինի մարդկանց մեջ արդեն, ոչ այդ
չիպսերի ձևով, ինչպես դուք պատկերացնում եք, որը տալիս է ձեզ identity, այսինքն ձեր անձնական տվյալներն է այնտեղ, ոչ, դա բացարձակապես քո անձնագրի մեջ կան քո անձնական տվյալները, այստեղ հարցը մտքի կոնտրոլն է, հիմա այդ մտքի կոնտրոլը անում են Facebook-ով, YouTube-ով, YouTube-ով չեն կարողանում, Facebook-ում հիմնականում, և հա նա ով որ քո մտքին բռնանում է, իմացիր, որ սատանայից է ուղարկված, եթե քո միտքը ազնիվ է, և դու կարող ես անգամ բարկանալ չարության վրա, դա շատ առողջ բան է, իսկ հիմա իրենք սենսորներով անգամ որոշում են, եթե դու ընդունակ ես բարկության, ուրեմն դեղերդ լավը չի, այնպեսի դեղ կտան, որ դու բացարձակապես չես անգամ հիշի քո անունը ինչ եմ, դուք պետք է սա հասկանաք, սա լուրջ բան է սիրելիներս, հիշեք որոմը, ծորենը, բարին և չարը, այն ինչ, որ հասարակությունը ընդունում է, դա դեռ չափանիշը չէ, տաս պատվիրանները այս աղոթքը արեք, կարճած մնացեք ձեր քրիստոնյա հավատքից, մանրամասն չխառնվեք օտար կրոնների հետ, բացարձակապես, բողոքականություն կամ մուսուլմանություն կա, կասեն այդ բոլորը ճանապարհներ, ոչ մեկը ճանապարհ չէ, ճանապարհը այն ինչ, որ Քրիստոս ընտրեց 12 առաքյալներ, նա իր 12 առաքյալներով տվեց մարդկությանը փրկության ուղիները, ուրիշ ոչ մեկով. Եվ հա այստեղ մենք ներկայացնում ենք հիմնականում, ես ներկայացնում եմ լատին ծեսի սրբերը և նրանց ուսուցումը, որ գալիս է Սուրբ Պետրոսից, հայ եկեղեցին գնում է դեպի եկեղեցու արմատները, Սուրբ Հովհաննես Ոսկեբերան և մյուս առաքյալները, դրանք բոլորը, ինչպես թե հզոր, հզորը գետեր են նույն օվկիանոսից հոսող, և մենք պետք է չշեղվենք մեր ճանապարհներից, մոդեռնիզմը, մանավանդ այն մարդիկ, որոնք մեծ են խոսում, ո մեծ, այս գրողը մեծ է, Մարկեսը մեծ է, և ամբողջ ազգը կրկնում է, որ Մարկեսը մեծ է, կարդացել եք դուք Մարկես, Էշհեդ Սեքսանողները մեծ են, հա, այդ է նրա գրականությունը, նրանք ովքեր ձեզ փորձում են ներկայացնել արվեստ կամ ինչ որ մեծ մեծ բառերով են խոսում մարդկանց մասին, խելոք եղեք այնքան, կրկնելուց առաջ մի հատ գնացեք, աղբյուրը նայեք, գիրք կարդացեք, լսեք, ժամանակ չկա, ես տեսնում եմ, որ բոլոր ազգերից ամենաշատը զոմբիացած է հայաստանցի ազգը, ինչն է պատճառ, ես չեմ հասկանում, թող Աստված ողորմյա մեր ազգինեցին, ինչ կարող եմ ասել, այսքան չարություն, այսքան չար կամք, այսքան աղաններ, այսքան քաղաքական, ամբողջը լսեք ձեր թիվի ինտերնետի ալիքներով միայն քաղաքականություն է, ուրիշ բան չկա, արվեստ չկա երկրում, կամ թեկուզ ուրիշ երկրներում ինչ է կատարում, ինչու մի հատ հաղորդում չկա, որ ցույց տա ինչ է կատարվում հիմա Չինաստանում, ամբողջ աշխարհում, Կանադայում ինչ է կատարվում, Ֆրանսիայում ինչ է կատարվում, միջազգային լրահոս դուք չունեք, լսեք դուք հայաստանցի ժուրնալիստներ, ես ձեզ բոլորիդ ազատում եմ աշխատանքից, և ամեն մի հայ մարդ պետք է ձեզ բացարձակապես պահի թաքնված հեռու մնա ձեզնից, որտև դուք ամենատգետ, ամենադատարկ, ամենաոչնչությունն եք բոլոր ազգերի մեջ, և մեր ազգը TV-ով, Facebook-ով, ինտերնետով ամբողջովին ապուշացել եմ,